Եվ ես վստահ եմ, որ այդ գործընթացը ինքը մոտ ժամանակներում կյանքի կկոչվի։ Եվ այ այսօր նաև ես ինչ որտեղ լծվել եմ այդ գործին, որպեսզի հասարակությանը գոնե ինձ լսողներին կարողանամ ներկայացնել այդ գործընթացի առանձնահատկությունները եւ կարողանամ ներկայացնել իմ պատկերացումներն այդ գործընթացի վերաբերյալ, որովհետեւ այո, շատ լավ կլիներ, որ դիմադրության շարժման ժամանակ մենք սրանից ազատված լինեինք։ Չէր ստացվել, գոնե դրանից հետո կարողանայինք սրբազան շարժման ժամանակ, հիմա չի ստացվել։ Մի բան պարզ է, հասարակությունը ինքը չի ուզում անորոշ ու պասիվ ունկնդրողի դերում գալ փողոցներում կանգնել։ Հասարակությունը ինքը ուզում է մասնակից լինել։ Այ իմպիչմենտի գործընթացը ինքը նրանով է կարևոր, որ ցանկացած պասիվ միտինգավոր ինքը կունենա իր վրա վերցրած հստակ պարտականություն։ Գոնե առավոտ շուտ իր թաղում ապրող պատգամավորի դուռը անընդհատ ծեծելու։ Եվ այդ նույն ՔՊԱ-ական պատգամավորին պարտադրելու, ստիպելու։ Եվ ամենակարևորը ինքը կհասկանա ինչի համար է գնացել ինքը փողոց դուրս եկել։ Ով է լինելու իր վարչապետը եւ այդ վարչապետը ինչքանով կկարողանա իր նպատակները, իր երազանքները իրականացնել։